Ռուս-ուկրաինական պատերազմն ընդլայնում է աշխարհագրությունը, ներառելով ռազմական գործողությունների գոտուց դուրս գտնվող տարածքները։ Ուկրաինայի զինված ուժերը ծրագրել են նոր գրոհներ իրականացնել ռուսաստանի տարածքի դեմ։ Կիևի մարտավարական մտադրությունների հաջորդականությունը բացահայտել է ռուսաստանի պաշտպանության նախարարը։ По нашим данным, руководитель вооружённых сил Украины Մեր տվյալների համաձայն Ուկրաինայի զինված ուժերի ղեկավարությունը ծրագրել է Haimers եւ Storm Shadow հթիրներով հարվածներ հասցնել Ռուսաստանի Դաշնության տարածքներին՝ այդ թվում ղրիմին։ Ռազմական հատուկ գործողության տարածքից դուրս այս զենքերի կիրառումը կնշանակի Միացյալ Նահանգների եւ Մեծ Բրիտանիայի լիարժեք ներգրավում հակամարտությանը Ուկրաինայի տարածքում որոշումների կայացման կենտրոնների դեմ անմիջական գրոհներ։ Ռուսաստանի ուժային գերատեսչության ռեկովարին խոսքով հունիսի 4-ից ուկրաինական կողմը նախաձեռնել է 263 հարցակում ռուսական զորաбаժանումների ուղությամբ բոլոր գրողները կանխվել են։ Մեծ Բրիտանիան Storm Shadow-ը հրթիռներն ուկրաինայ ներփոխանցել մայիսին։ Կիևը Լոնդոնին հավաստիացրել էր, որ այս սինտեսակը կիրառելու են բացառապես ուկրաինայի դարձքում գտնվող թիրախների դեմ։ Ռուսական կողմի ըմբնմամբ այդ ժամանակից վեր Ուկրաինական բանակն այդ հթրթիրներով բազմիցս է հարվածել Ռուսաստանի հզկողության անցած տարածքներին։ Մոսկվանը մշտապես հայտարարում է, որ Արևմտյան ռազմական օգնությունն Ուկրաինային ոչ մի լավ բանի չի հանգեցնի, եւ այն պարզապես երկարաձգում է հակամարտությունը, զենք փոխադրող տրանսպորտն էլ ធីրախե դառնում ռուսական զորքերի համար։ Պատերազմի ցաներ հետևանքների մասնավորապես Բելարուսում հայտնված միջուկային զենքի սպառնալիքի մասին է ահազանգել նաեւ Միացյալ Նահանգների նախագահը։ Բայդենը զգուշացնում է Մոսկվայի կողմից մարտավարական միջուկային զինանոցը գործի դնելու իրական վտանգ կա։ Ուկրաինական խոշոր քաղաքներում այդվում մայրաքաղաքում հնչում է օթային տագնապի ազդանշանը գրողներեն Կիևում, Լվովում եւ Զապորոժիայում տարբեր ուղություներով անօթաչուների հարձակումների հետևանքով պատյուններ են որոտում Տիրախավորվում են նաեւ քաղաքացիական յենթակառուցվածքները Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր штаբը հայտնել է որ երկրի հոբ համակարգը խոցել է ռուսական կողմի արձակած 30 անօթաչուներից 28ը Ուկրաինական լայնամասշտաբ հակագրոհը շարունակվում է եւ թափ է հավաքում չնայած ուժեղ դիմադրությանը։ Ուկրաինայի ուժային գերատեսչության հաստամբ հակագրոհի ամենահզոր ու վճռական փահը դերևս արჩևում է։ Կիևը պնդում է, թշնամին հերթ չի հրաժարվում իր դիրքերից, հետևաբար պատրաստվում են ամենակոշտ մենամարտին։ Որոշ հատվածներում մեր զորքերն առաջ են շարժվում, որոշ մասերում պաշտպանում են մեր դիրքերն ու դիմակայում գերոհներին։ Մենք կործած դիրքեր չունենք մեզ մոտ միայն ազատագրված դիրքեր են իսկ նրանք միայն կորուստներ են գրանցում ու չունեն այնպիսի միջոցներ որոնք կկանգնեցնեն ուկրաինային Ուկրաինայի նախագահը շնորակալություն է հայտնում իշխանություններին միջդեռ ռուսական կողմը հայտարարում է, որ ողջ մնալու համար ուկրաինացի շատ զինվորականներ հանձնվում են։ Ոմանք պատմում են, թե ինչպես են ուկրաինացի հրամանատարներն իրենց մարտի ուղարկում առանց ապաշտպանության։ Միաժամանակ Եվրոպան շարունակում է աջակցությունը Կիևին։ Այս անգամ Եվրահանձնաժողովն ուկրաինային առաջարկի 50 միլիարդ եվրոյի օգնության նոր փաթեթ։ Գումարը կարող է տրամադրվել դրամաշնորների Արտոնյալ Վարկերի կամ երիտասխիկների տեսքով։ Մ ները կհատկացվեն այն պայմանով, որ բարեփոխումներ իրականացվեն օրենքի գերակայության եւ կոռուպցիայի դեմ պայքարի ոլորտներում։ Ռուս-ուկրաինական հակամարտության սկզբից Եվրամիությունը Կիևին հatkatsrelə mod 38 միլիարդ եվրո տնտեսական օգնություն։ Համաշխարհային բանկի գնահատմամբ Ուկրաինային կարող է անհրաժեշտ լինել 411 միլիարդ դոլար վերակառուցման համար։ Մարիկոստանյան, էպիկենտրոն։